Մաշտոցի պողոտա, Ստալինյան նախագծի քարե շենք, ֆանտաստիկ տեսարանով դեպի Հրազդանի կիրճ, Արարատ կոնյակի գործարանը, Հաղթանակ կամուրջը անմիջապես առջևում, իսկ գիշերը այս հատվածը շատ գեղեցիկ լուսավորվում է։ 90 քառակուսի մետր է ընդհանուր մակերեսը, 3 սենյակ, խոհանոցային հատվածում բնական քարից սեղանածածկ, Bosch ապրանքանիշի տեխնիկա, օդորակիչ տեղադրված է, ունենք երկու ննջարան, չափերով բավականին հարմարավետ, առաստաղների բարձրությունը 3,20, փակ տնտեսական պատշգամբի հատվածում ունենք բավականին տարողունակ պահարան, մեծ հայելիներով, մեր երկրորդ ննջարանի հատվածը չափսերով նույնպես շատ մեծ, ներկառուցված պահարաններով, երկտեղանոց մահճակալ եւ էլի փակ պատշգամբի հատված, կարծում եմ, որը շատ հարմար կլինի օգտագործել որպես աշխատանքային զոնա։ Սանհանգույցը լոգախցիկի տարբերակով, ինչ ունենք ընդհանուր առմամբ։ Մաշտոցի պողոտա, Ստալինյան նախագծի քարե շենք, 90 քառակուսի մետր, 3 սենյակ, երրորդ հարկ, արժեքը 279 հազար դոլար։